Աշուկազյան քիչ առաջ դեր խոսքում նշեցիք, որ քաղաքացիներն ապստամբել են եւ նաեւ վերջին շրջանում շատ են լսվում սասնապրեշ համահայկական կուսակցության ներկայացուցիչները միշտ համեմատականներ են անցկացնում 2008 թվականի նաեւ 2016 թվականի իրադարձությունների միջև, երբ 2008 թվականի սահմանադրական կարգն է տապալվել, 2016-ին սասնապրերը ապստամբել են նաեւ սահմանադրական կարգ վերականգնելու համար։ Որքանով է տեղին համարում այդ համեմատությունները։ Այն փաստը, որ ինքնաբուխ դիմադրությունն է եղել մարտի 1-ին, ակնհայտ է, վիդեոկադրերը կան, երբ որ մարտիկ օգտագործում են ձեռքի տակ եղած իրերը, որ փորձելով ինչ-որ ձևով պաշտպանվել, անգամ հարձակվել ինչ-որ պահերի, բայց սա այդ զենքի վերածված իրերը, սա ինքնաբուխ ապստամբության, այսպես ասած, պատկերներ են։ Եվ ամբողջ աշխարհը այդ օրերին դիտում էր, թե ինչ էր Երևանում կատարում, եւ չէին հասկանում, ինչպես կարող է այդպիսի բան տեղի ունենալ, թվում էր, թե շատ հանգիստ Երևանում։ Սակայն, ինչպես այսօր էլ կարդացի, որ նույն Լևոն Տեր-Պետրոսյանը ասում էր, որ անիրավության եւ բռնության հանդուրժելը ապագա չունեցող ժողովրդի բան է։ Այսինքն անգամ Լևոն Տեր-Պետրոսյանն էր այդպիսի արտահայտություններ անում 10 թվականին։ Հիմա մենք 16 թվականին արդեն յուրօրինակ պատասխան ստացավ համակարգը, որովհետև այն սահմանադրական կարգի տապալումը, որ տեղի էր ունեցել և որը, այսպես ասած, ժողովուրդը անպատրաստ էր դրան, տարիների ընթացքում ուրեմն առաջացավ հոգեբանական բարդույթ և մի տեսակ վախը բռնելու խնդիր կար։ Եվ այդ հոգեբանական բարդույթը հաղթահարվեց 16 թվականին, ժողովուրդը հասկացավ և նաև դա հանգեցրեց 16 թվականին դեպքերը հանգեցրեցին կառավարման ներսում ճգնաժամի, դա բերեց նրան, որ Մոսկվայից բերեցին Կարեն Կարապետյանին, հետո փորձում էին ժառանգորդ պատրաստել, ներսում խմորումները այնքան խորացան, որ համակարգը արդեն կատվածահար վիճակում էր 18 թվականի ապրիլին։ Եվ դա հնարավորություն տվեց, որպեսզի ժողովուրդը անցնցում փոփոխություններ իրականացնի։ Այսինքն, մենք այստեղ պետք է դեպքերի տրամաբանական զարգացումը տեսնենք և հասկանանք, որ բաժակը լցվում էր, 8 թվականին չվերջացավ, միգուցե բաժակը միջևերջ լցված չէր, բայց փուլ առ փուլ լցվում էր այդ բաժակը, և ամեն տարբեր ուժեր այդտեղ իրենց դերն են ունեցել, որպեսզի բաժակը լցվի, և 18 թվականին արդեն թափվեց բարեբախտաբար անարյուն ձևով։ Իսկ այն, որ այո, համակարգը հասկացավ, որ ժողովուրդը 16 թվականին հասկացավ, որ ժողովուրդը այո, կարող է դիմադրության անցնել նաև զինված ձևով։ Սա այն, ուրեմն, յուրօրինակ պատասխաններ, որ մարտի 1-ի պատասխաններ 16 թվականին։ Իհարկե, մենք պետք է հասկանանք, որ մեր քաղաքական գիտակցության մեջ այս ժողովրդի այն փորձը, որը մենք ունեցել ենք վերջի 10-20 տարիների ընթացքում, բավականին, այսպես, քաղաքական գիտակցությունը բարձրացրել է։ Մենք ամբողջ ժողովուրդ ենք եղել խորհրդային տարիներին, այսպես, տոտալիտար երկրում ապրող, հետո այդ պոստսովետական տարիներին առաջացավ ավտորիտար համակարգ, և մենք չկարողացանք ժողովրդավարական այն զարգացում ունենալ, որը մենք պիտի ունենայինք։ Հիմա բացառիկ հնարավորություն է առաջացել, որպեսզի, այո, երկար տարիներից հետո մեր երկրում առաջանա իսկապես ժողովրդավարական համակարգ, որը հենված պիտի լինի այլ այն ոչ թե գրավոր օրենքների, այլ այն նորմերի վրա, որոնք մարդիկ քաղաքական դաշտում պիտի կիրառեն։ Մենք իսկապես երկիմաստ վիճակում ենք հիմա գտնվում, մենք դեռևս կայունացած ժողովրդավարության վիճակ չի, և այն, ինչ որ ասվեց այստեղ դատարանների մասին, հիմնական և նաև ուժային համակարգի մասին, որտեղ եթե մենք տեսանք, որ ասենք Ուկրաինայում Բերկուտը ամբողջ ժողովրդից ներողություն խնդրեց և քավարանով անցավ, հա, իրենց այդ հատուկ ջոկատայիները, մեր հատուկ ջոկատայինները քավարանով չեն անցել, չէ, այն մարդիկ, որոնք կրակել են հենց իրենց ոստիկանի վրա մարտի 1-ին, հայտնի չեն, այո, ազատ ման են գալի, մենք չգիտենք ովքեր են, և ոչ միայն ման են գալի, այլ այդ համակարգի մեջ մարդիկ գիտեն անգամ երևի, ով ինչ է արել։ Եթե մենք այդ քավարանով չանցկացնենք այս ուժային համակարգը, մենք չենք կարող ստանալ այն կայուն ժողովրդավարական երկիրը, որը մեր երազածն է։ Այստեղ ուղղակի բարի ցանկությունը, ես կարծում եմ, քիչ անհրաժեշտ բան է բարի ցանկությունը, մենք այսօր էլ լսեցինք այդ ուղերձի մեջ, որ այո,
խոստանում է վարչապետը, որ երկիրը երբեք էլ այդ վիճակի չի գա, բայց դա պետք է որոշակիորեն ապահովի այն երաշխիքներով, որ ամբողջ ուժային դատաիրավական համակարգերը պետք է նոր ֆունկցիաներով, իրար վերահսկողությամբ, նոր տիպի վերահսկողություն ունենան եւ ամբողջ առանձնացվի։ Հիմա մենք ունենք չվերահսկվող ուժայիններ, ասենք ԱԱԶ-ն չվերահսկվող ուժային է։ Մենք ունենք ոստիկանություն, որը չի վերահսկվում խորհրդարանի կողմից։ Մենք ունենք ամբողջ մի համակարգ, որը գծվել, կարվել է ավտորիտար Սերժ Սարգսյանի համար, եւ մենք ապրում ենք այդ համակարգի մեջ։ Այդ կայունություն ունենալ այդպիսի ուրեմն գծագրի մեջ հնարավոր չի։ 16 թվականի դեպքերը լինելով յուրօրինակ պատասխան մարտի 1-ին, այդտեղ կա մի շատ յուրօրինակ հանգամանք, որը արժի նշել, դա այն է, որ այո, մինչև 16 թվականը խաղաղ անհնազանդության ճանապարհով էր ամբողջ պայքարը գնում։ Եվ միայն ապրիլյան դեպքերից հետո, երբ պարզ դարձավ այն դավադիր պատերազմը եւ այն դավադրությունը, որով պետք է հողեր հանձնվեր եւ պետք է մենք գիտենք, թե դրա հետևանքով ինչ պոտենցիալ տասնյակ հազարավոր մարդկանց վտանգներ է սպառնալու եւ ինչ քաղաքական հետևանքներ է ունենալու, եթե հողերը հանձնվեին, բնականաբար այդ արդեն գումարվեց այդ պետական հաբիկչությանը, գումարվեց պետական դավաճանություն, եւ այստեղ էր, որ այդ ուրեմն խաղաղ անհնազանդությունից անցում կատարվեց ուրեմն զինյալ ապստամբության։ Այս նրբերանգը պետք է նկատունել, որ բոլոր այն մասնակիցները, որոնք մասնակցել են ուրեմն 16 թվականի դեպքերին, նրանք այդ ամբողջ ակտիվը եղել է խաղաղ անհնազանդության, եւ բազմաթիվ օրինակներ կա, երբ որ ծեծ ու ջարդի պայմաններում անգամ մարդիկ ուրեմն խաղաղ անհնազանդություն են ցուցաբերել։ Եթե ասում են 2018 թվականը ցույց տվեց, որ առանց ինված պայքարի հենց խաղաղ անհնազանդության բարձրացելով հնարավոր է շնորհակալ։ Դրան շատ պարզ պատասխան կա, որ 8 թվականից հետո շատ տարիներ, հենց նույն ուրեմն Փաշինյանը փորձել է ուրեմն լուծել հարցը, չէ՞, ինքը միշտ եղել է քաղաքականապես ընդդիմադիր ճամբարում եւ փորձել է հարցերը լուծել, բայց ոչ միայն իրեն, այլեւ բոլորին, ովքեր փորձել են հարցերը լուծել խաղաղ անհնազանդության միջոցով, չի հաջողվել։ Եվ միայն այն պահից հետո, երբ որ այդ գիտակցությունը եկավ եւ համակարգը հասկացավ, որ կարող է այդ վտանգը իրեն սպառնալ, դրանից հետո էր, որ ուրեմն ճգնաժամ տեղ ունեցավ կառավարման համակարգում, եւ փաստորեն կաթվածահար վիճակում էր հայտնվել համակարգը, եւ դրա համար էին բերում դրսից մարդկանց, փորձում էին ինչ-որ ժառանգորդ ստեղծել եւ այլ եւ այլ, եւ այդ հակասությունները մեկը մյուսին այնքան գումարվեց, որ վերջում արդեն համակարգ ժողովրդի իմպոստությունը եւ համակարգի այսպես կաթվածահարությունը հանգեցրեց նրան, որ մենք շատ ավելի փափուկ ձևով կարողացանք այդ ծանր իրավիճակից դուրս գալ։ Մենք պետք է հասկանանք իրերի ոչ գծային ուրեմն տրամաբանությունը, այստեղ ուղիղ չի այդ ամեն ինչը եղել։ Հակառակ դեպքում ինչի դա չեղավ 18 թվականին, ավելի շուտ, քան 18 թվականին, ինչի դրանից առաջ չէր ստացվում այդ բոլորը։